Պարևցես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի շարք մշակչաներուն դեղացել է առաջին ցույնը։ Հայաստանի և Չեխիա վարչապետները քննարկեն երկկողմ գործակցության վերաբերող հարցեր։ Ջավախքի դուրս ցեղքյուղի եկեղեցին սառնամանիքն ու ցույնը գտիմավորել Փածդանիկով։ Սուրի արդակին գործոս նախարարը ղեկավարը չէ բացառած նոր սահմանադրության ընդունումը։ Իրանը չի ցկտիր միջուկային զենք ստեղծելու Ռոհանի։ Ստեփանագերդի մեջ կայացել է Կոմիտաս երկչախումբի համերգը։ Չինաստանի թեսպանությունը, Կոնֆուսիոսի ինստիտուտը և Արմենպրեսը համատեղ մրցույթ հայտարարած են։ Արևմտյան Հայաստանի սեպաստի Արդահան, ինչպես նաև Սևձովյան որոշ շրջաններում դեղացել այս տարվա առաջին ցույնը։ Ըստ օդերևութաբաններու, սա ցմրանդ վաղաժամ այցելության նշան է։ Ավելի վաղ հայտնել էինք, որ առաջին ցույնը դեղացել է նաև Արարատի Արևմտյան լանչերուն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու աշխատանքային այցի շրջանագետ ներս վարչապետ Նիկոլ Փաշինյանը ՄԱԳ-ի գետրոնակայանին մեջ հանդիպեց Չեխիա վարչապետ Անդրեյ Բաբիշի հետ։ Ինչպես Արմենպրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն, վարչապետը նշել է, որ Չեխիան Հայաստանի լավ գործընկերն է, և Հայաստանը հետաքրքրված է ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափով համագործակցության խորացմամբ։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնել է Չեխիա խորհրդարանի կողմէ Հայաստան-Եվրոպական միություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրի վավերացման համար, նշելով, որ համաձայնագիրը համահունչ է Հայաստանի Հանրապետության բարեփոխումներու օրակարգին։ Անդրեյ Բաբիշի խոսքով Չեխիան ևս կկարևորի Հայաստանի հետ փոխշահավետ ձևաչափերով հարաբերություններու խորացումը և պատրաստ է քննարկելու այդ ուղղությամբ հետագա համատեղ քայլերը։ Ախալքալակի տարածաշրջանի դուրս ցեղքյուղի եկեղեցի դանիքի վերականգնումը, որն սկսեր էր ավելի քան 4 ամիս առաջ, կասեցվեր էր թույլ դվության բացակայության պատճառով։ Հիմա թույլ դվություն կա, սակայն փաստաթղթային խնդիրներ են ոչ մեկ ձևով գլուխ չեն հաներ։ Դուրս ցեղքյուղի եկեղեցին բաց երկինքի դագի ավելի քան 4 ամիս էի վեր։ Անոր դանիքի վերանորոգումը սկսեր էր քյուղի փարեր առներուն միջոցներով, սակայն անոնք չէին գիտեր, որ գրոնական կառույցներու հետ կապված որևէ փոփոխություն կատարելու բարակային կբաղանցվի գրոնի հարցերով ասկային գործակալության թույլ դվությունը։ Այնուհետև մշակութային արժեք ունեցող կառույցներու վերականգնման համար էլ պետք է նախագիծը հաստատվի մշակութային ժառանգության հուշարձաններու պահպանության ասկային գործակալության կողմէ, քանի որ համապատասխան ընթացակարգերը չէին կատարված, աշխատանքները թատրեցվեր էին և սկսեր էր թույլ դվությունները ստանալու գործընթացը։ Սուրի արտգործնախարար Ուալիդ Մուալեմը չէ բացառած նոր սահմանադրության ստեղծումը ՍԱՀ սահմանադրական հանձնաժողովի շրջանակները ներս։ Պատասխանելով լրագրողների հարցերուն, Մուալեմը հաստատել է, որ ՄԱԳ-ի Հովանիի ներքո գտնվող Սուրիո սահմանադրական հանձնաժողովի կողմէ կքննարկվին 2012 թվականին ընդունված ներկա սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու հարցը, սակայն ան չէ բացառած նոր սահմանադրություն ընդունելու հնարավորությունը։ Սա չի հանկարեր մեզի դիդարգելու համար նոր սահմանադրությանը ստեղծումը, քանի որ եթե նույնիսկ փոխենք մեկ հոտված, մենք կստանանք նոր սահմանադրությունը, սահմանախարարը։ Մուալեմը նշեր է, որ գործող սահմանադրությունը իր կարծիքով դարաձաշրջանի լավագույններեն մեկն է։ Իրանի նախագահ Հասան Ռոհանին հայտարարել է, որ Թեհրանը չի ցկտիր միջուկային զենքը ստեղծելու գփոխանցեր Յանովոստին։ «Մենք միջուկային զենք չենք ցկտիր», ասել է Ան Ֆոքս Նյուզ հեռուստալիքին հետ իր հարցազրույցին։ 2015 թվականի հուլիսի 14-ին Վեցիագը, Մեծ Բրիտանիա, Գերմանիա, Չինաստան, Ռուսաստան, Ամերիկա Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա և Իրանը հայտարարել էին գործողություններու համատեղ և համապարփակ ծրագիրին հասնելու մասին։ Համաձայնագիրով կնախատես վերաբաժամիջոցներու հանումը Իրանի միջուկային ծրագիրի սահմանափակման թիմաց, գործարքներ նախնական դեսքով չէ գոյատևած նույնիսկ 3 տարի։ 2018-ի մայիսին Ամերիկա Միացյալ Նահանգները հայտարարել էր համաձայնագիրն միակողմանի կարգով իր դուրս գալու և Իսլամական Հանրապետության դեմ խիստ պատժամիջոցներու վերականգնման մասին։ Ստեփանագերդի մշակույթի և երիտասարդության բալադին մեծ սեպտեմբերի 24-ին Նաիրի համահայկական բարեկորձական հիմնադրամի և Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարության համատեղ նախաձեռնությամբ Կոմիտաս 150 հոբելենական դարբա շրջանակները ներս կայացել է Ամերիկա Միացյալ Նահանգներու Կալիֆոռնիա Նահանգի հայ երիտասարդաց միության Կոմիտաս երգչախումբին համերգը։ Արցախ պրեսի թղթակիցի հետ իր զրույցին Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովաննիսյանը ասել է, որ Արցախի մեջ կշարունակվին Կոմիտասյան օրերը և հերթական համերգին իրենց միացել են Սպիրկահայի բարեկամները։
Հայաստանի Հանրապետության մեջ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Դեսպանությունի Երևանի մեջ Կոնֆուսիոս Ինստիտուտն ու Արմեն Պրես լրատվական գործակալությունը համաձայն կկազմակերպեն ջանցիր Չինաստանը խորակերով մրցույթ Վիկտորինա։ Արմեն Պրեսի մամուլի սրահին մեջ տեղի ունեցած ասուլիսի ժամանակասոր մասին հայտարարեցին Հայաստանի Հանրապետության մեջ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության եւ արտագարկև լիազոր Թեսպան Թյան Էրլունը, Կոնֆուսիոսի Ինստիտուտի դնորեն Գոր Սարգսյանը եւ Արմեն Պրեսի դնորեն Արամ Անանյանը։ Մրցույթ Վիկտորինան կկազմակերպվի Չինաստանի Ժողովրդական Հանրապետության գազմաբորման 70-ամյա գինարիթով։ Հայաստանի Հանրապետության մեջ ՉԺՀ արտակարգ և լիազոր Թեսպան Թյան Էրլունը նշեց, որ գազմագերպչական և տեխնիկ շատ մեծ աշխատանք իրականացվել է։ Երևանի մեջ Կոնֆուսիոսի Ինստիտուտի դնորեն Գոր Սարգսյանը նշեց, որ գազմագերբելով նմանատիպ մրցույթ Վիկտորինա իրենք նպատակ ունեցել են մեծնելու Չինաստանի նկատմամբ հետաքրքրվածությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Վարքայոց Սուտան։ Բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն, հազար տարեր են զարգել, բայց նորից հայերն ապրել են, ապրում են, կապրեն, ով էլ որ զարգի, ինչքան էլ զարգեն, հայերն ապրել են, ապրում են, կապրեն։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։